2014-17 թվականների մարզի զարգացման քարամյաց ծրագրով նախատեսված են բազմաթիվ միջոցառումներ։ Ծրագրի դեռևս նախապատրաստական փուլում է գտնվում, որը հուլիս ամսին կունենա իր վերջնական տեսքը և կուղարկվի տարածքային կառավարման նախարարություն, որտեղ էլ այն կհաստատվի։ Քարամյաց ծրագրի կազմապրոցեսի համար ստեղծվել են 7 ոլորտային աշխատանքային խմբեր բոլոր բնագավառներից։ Քաղաքաշինության, կրթություն, սոցիալական ապահովություն, մշակույթ, տարածքային ինքնակառավարման մարմիններ, բոլոր աշխատանքային ոլորտները պետք է ներկայացնեն իրենց հեռանկարները, այսինքն զարգացման տենդենսը 4 տարվա, հաջորդ 4 տարվա համար ծրագրային տեսքով ներկայացվի, ինչ խնդիրներ կան մարզում, որ խնդիրները ինչ ընթացքի մեջ են և դրա լուծման համար ճանապարհներ և ծրագրեր պետք են ընդգրկեն իր մեջ։ Հրատապ են համարվում հիմնականում առողջապահության, կրթության և արդյունաբերության ոլորտի ծրագրերը, նշեց Լոռու Մարզպետարանի աշխատակազմի ծրագրերի և վերլուծության բաժնի պետ Հասմիկ Մկրչյանը, իսկ որպես այլ ընտրանքային տնտեսության զարգացման ճյուղ կընդգրկվի նաև տուրիզմի զարգացումը։ Իրականացման արդյունքում կունենանք Թումանյանի տարածաշրջանում կստեղծվի զբոսաշրջության կենտրոն, որ կսպասարկի հիմնական Թումանյանի տարածաշրջանը, բայց այստեղ հաշվի կառնվի բոլոր այն խնդիրները, հետագայում մյուս համայնքները և տարածաշրջանները անպայման ընդգրկվեն և համագործակցեն միմյանց հետ։ Լոռու Մարզպետարանը զարգացման ծրագրեր իրականացնելու համար համագործակցում է մի շարք կազմակերպությունների հետ։ Մեծ համագործակցություն է սկսվել Ֆրանսիայի Պրովանսալ ռեգիոնի հետ, իսկ 2012 թվականին երկու մարզերի միջև կնքվեց համաձայնագիր, ըստ որի մշակվեց 2012-14 թվականների գործողությունների պլանը։ Համաձայն կնքված պայմանագրի առաջնային խնդիրը տուրիզմի զարգացումը Լոռու Մարզում, ծրագրեր կան Ֆրանսիայի Ռոնալդի ռեգիոնի հետ եւս։ Այդ ռեգիոնի աջակցությամբ եւ ֆինանսավորմամբ իրականացնելու են այս տարվա ընթացքում քաղաքային տուրիզմի զարգացման ծրագիր, գիդերի վերապատրաստման կենտրոնի ստեղծման ծրագիր, աշխատանքները ընթացքի մեջ են, երևի 1-2 ամսվա մեջ կսկսեն։ Հասմիկ Մկրչյանը նշեց, որ այս ծրագրերը դեռևս ուսումնասիրությունների փուլում են։ Լոռու Մարզպետարանն աշխատում է բազմաթիվ միջազգային կազմակերպությունների հետ, որոնց միջոցով փոքր ծրագրեր են իրականացվում մարզի տարբեր համայնքներում։ Գյուղում նախատեսվում է մեղվաբուծության ծրագիր, Թումանյան քաղաքում նախատեսվում է փոքրիկ կարի արտադրամասի ստեղծում, բավականին շինարական աշխատանքներ, նաև աշխատանքները տարվում առողջապահական հիմնարկների հետ, համայնքային նշանակության հիմնարկներում, որ սարքավորումների ներմուծմամբ, առողջապահական սարքավորումների, ինչպես նաև տեղեկատվական տեխնոլոգիաների համակարգիչներով ապահովում, հետաքրքիր ծրագրեր ունենք, որոնք կլինեն մարզում առաջինը, տեսնենք ընթացքը ոնց կլինի։ Համենայն դեպս ծրագրերը ներկայացված են, սպասում ենք իրականացման։ Հասմիկ Մկրչյանը նշեց, որ Մարզպետարանը անում է այն հնարավորը, որպեսզի 2014-17 թվականների զարգացման ծրագիրը կազմվի ավելի իրատեսական։ Մայնա Անդրեասյան, Մհեր Թադևոսյան, Միք Հեռուստաընկերություն։